Բարի երեկո, եթերում ամբել լրատվական թողարկումն է, ձեզ համար աշխատում է Աքսանա Շարոյանը։ Պատերազմի 16-րդ օրը Ուկրաինայում բռնազավթիչները փորձում են շրջափակել մայրաքաղաքը։ Ռուսզինվորականները Կիևին են մոտեցել ևս 5 կիլոմետրով, ուկրաինացիները փորձում են հետ մղել թշնամուն։ Ուկրաինայի զինված ուժերի գլխավոր շտաբի տվյալներով հակառակորդները փորձում են ամրապնդել դիրքերը բռնագրաված տարածքներում, վերախմբավորել զորքերը, վերականգնել մարտական հնարավորությունները, հավաքել հրթիռների, զինամթերքի և վարելիքի պաշարներ։ Գիշերն առաջին անգամ ռմբագոծել են Լոցկ և Դնեպր քաղաքները, ըստ տեղեկությունների 3 օթային հարված է հասցվել քաղաքներին։ Դնեպրում 1 արկ է ընկել մանկապարտեզի և բնակելի շենքի մոտ։ Այս պահին արկատեղեկության համաձայն զոհվել է 1 մարդ։ Ռուսական ուժերը ռմբագոծել են նաև Խարկով քաղաքում գտնվող միջուկային հետազոտությունների ինստիտուտը, ինչի հետևանքով շենքում հրդեհ է բռնկվել։ Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարության տվյալներով իրենց զինված ուժերը ռմբագոծել են նաև Լուցկի և Իվանո Ֆրանկովսկի ռազմական օդանավակայանները, ուկրաինական կողմի տվյալներով այսօր մի քանի ուղություններով մարդասիրական միջազգներ կգործարկվեն։ Եվրոպական ինտեգրման կոմիտեն աջակցել է Վրաստանի Եվրամիության արագացված կարգով անդամակցության մասին բանաձևին։ 13 կետից բաղկացած փաստաթուղթը կոչ անում Եվրամիության անդամ երկրներին և կառույցներին, ինչպես նաև Վրաստանի կառավարությանը, ձեռնարկել բոլոր անհրաժեշտ քայլերը, որպեսզի երկիրը ժամանակի միանա Եվրամիությանը։ Քննարկմանը ներկա են գտնվել նաև ընդդիմության ներկայացուցիչները։ Եվրամիության խորհուրդը հանձնարարում է Եվրահանձնաժողովին ժամանակին քննարկել Ուկրաինայի, Վրաստանի և Մոլդովայի անդամակցության հայտերը և կարծիքներ ներկայացնել, ինչ ակնկալիքներ ու պլաններ կան թեկնածուի կարգավիճակ ստանալու համար։ Հարցը Վերսալում քննարկում են համաշխարհային առաջնորդները։ Թբիլիսիում դրական ակնկալիք ունեն, գործընթացը կլինի դրական, ասել է Վրաստանի արտգործնախարարը։ Օր երկրորդ Վերսալում շարունակվում են Եվրամիության գագաթնաժողովի նիստերը։ Վրաստանին ու Ուկրաինային արագացված կարգով թեկնածուի կարգավիճակ շնորհելը ով ինչ դիրքորոշում ու փաստարկ ունի։ Եվրոպական առաջնորդները օրվա վերջին հանդես կգան համատեղ խրճակագրով։ Ավելի վաղ Լիտվայի նախագահը հայտարարել էր, որ գագաթնաժողովի շրջանակներում Եվրամիության առաջնորդները պետք է Ուկրաինայի թեկնածուի կարգավիճակ դրամադրել։ Նա վրդովմունք հայտնեց, որ համատեղ խրճակագիրը ավելի հեռուն չի գնացել։ Բելգիայի վարչապետը ասում է, որ Ուկրաինան պետք է հարգի բոլոր անհրաժեշտ ընդհանցակարգային քայլերը։ Ռուսաստանը որոշում է կայացրել կամավորներին ներգրավել Ուկրաինայում շարունակվող պատերազմին անվտանգության խորհրդի անդամների հետ առցանց հանդիպման ժամանակ։ Վլադիմիր Պուտինը քննարկել է նաև չճանաչված Դոնեցկի և Լուգանսկի ժողովրդավարական հանրապետությունների զենքի մատակարարման հարցը։ Պաշտպանության նախարար Սերգեյ Շոյգուն ընդգծել է Ռուսաստանի արևմտյան սահմանի երկայնքով ՆԱՏՕ-ի ուժերի մոբիլիզացիայի ուժեղացման անհրաժեշտությունը և կոչ արել նախագահին արձագանքել։ Այս հարցով Պուտինը համապատասխան գործակալությանը հանձնարարել է առանձին զեկույց պատրաստել։ Ռուսաստանը պահանջում է հրավիրել ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի նիստ, ենթադրվում է, որ հանդիպմանը պետք է քննարկվի ԱՄՆ-ի ռազմակենսաբանական գործունեության Ուկրաինայի տարածքում, այս մասին տեղեկացվել է ՄԱԿ-ում Ռուսաստանի մշտական ներկայացուցիչ տեղակալ Դիմիտրի Պոլյանսկին։ Ավելի վաղ Ռուսաստանը հայտարարել էր, որ Ուկրաինայում գոյություն ունի կենսալաբորատորիաների ցանց, որը աշխատում է Պենտագոնի հետ։ Մոսկվան անգամ պնդում է, որ նշված լաբորատորիաները մշակում են վիրուսներ, որոնք տարածվում են թռչունների և չղջիկների միջոցով։ Ուկրաինայում այս հայտարարությունը անվանել են ֆանտազիայի պտուղ։ ՄԱԿ-ը հայտարարել է, որ տեղեկություն չունի Ուկրաինայում արտադրված զանգվածային ոչնչացման զենքի մասին։ Պետ դեպորտամենտից հայտնում են, որ ԱՄՆ-ն չունի անհրաժեշտ լաբորատորիաները Ռուսաստանի հարևան երկրներում կենսաբանական կամ քիմիական զենք արտադրելու համար։ Պենտագոնը ենթադրում է, որ կենսաբանական զենքի մասին Ռուսաստանի պնդումները կարող են ճանապարհ հարթել ավելի ագրեսիվ գործողությունների համար։ Ամերիկայի Միացյալ Նահանգների Սենատը հավանություն է տվել Ուկրաինային 13 միլիարդ 6 միլիոն դոլարի չափով օգնության փաթեթին, այդ գումարից 6 միլիարդ 5 միլիոն
Na Pentagonը կօգտագործի Ուկրաինային ռազմական օգնության համար, իսկ մնացածը կուղարկի Ուկրաինային տնտեսական ու հումանիտար օգնության ուղղությունով։ Բացի այդ, հատկացված միջոցների 4 միլիարդ դոլարը կուղարկվի արևելյան Եվրոպայի երկրներին օգնելու համար, որոնք Ուկրաինայում պատերազմի սկզբից ի վեր արդեն ապաստան են տվել ավելի քան 2 միլիոն փախստականների։ Ավելի վաղ նշված փաստաթղթին աջակցել են կոնգրեսի 2 պալատները, այն արդեն պետք է ստորագրվի ԱՄՆ-ի նախագահ Ջո Բայդենի կողմից։ Ուկրաինան այսօր Վրաստանից կստանա մինչև 50 տոննա մարդասիրական բեռ, խոսքը Թբիլիսիի քաղաքապետարանի նախաձեռնությամբ հավաքած անհրաժեշտ ապրանքների, սննդամթերքի ու դեղամիջոցների մասին է։ Գործընթացում ներգրավված են Կարմիր Խաչը և Վրաստանի Փոստը։ Իրակլի Ղարիբաշվիլին հանդիպել է Վրաստանում Ֆրանսիայի դեսպանի հետ, կողմերը քննարկել են Վրաստանի Եվրամիության անդամակցելու հայտը և Ուկրաինայում իրադարձությունները։ Անդրադարձել են խորհրդի որոշմանը, համաձայն որի Եվրահանձնաժողովին խնդրել են ուսումնասիրել Եվրամիության անդամակցելու համար Վրաստանի, Մոլդովայի, Ուկրաինայի կողմից ներկայացված հայտերը։ Կառավարության ղեկավարի խոսքով Ֆրանսիայի դերը որպես Եվրամիության խորհրդում նախագահող երկրի վճռորոշ է այս գործընթացում աջակցելու համար։ Մինչև մայիս ամիսը երկիրը ապահովված այն բանով, որ հացի գինը չի փոխվի, այս մասին հայտարարել է հացաթուխների ասոցիացիայի նախագահ Մալխազ Դոլիձեն։ Նրա փոխանցմամբ Վրաստանում ալյուրի 2-3 ամսով պաշար կա, ըստ Դոլիձեի ծորենի գնման շուրջ բանակցություններ են ընթանում Ղազախստանի հետ, ինչպես նաև հնարավոր է բանակցություններ ընթանան եվրոպական մի շարք երկրների հետ։ Հագայի տրիբունալի գլխավոր դատախազը պահանջում է Միխեիլ Սանիձեի, Համլետ Գուչմազովի և Դավիթ Սանակոյի ձերպակալման օրդեր 2008 թվականին կատարած ռազմական հանցագործությունների համար։ Նրանք մեղադրվում են 2008 թվականի օգոստոսի 8-ից 27-ը ընկած ժամանակահատվածում կատարած հանցագործությունների համար, ապօրինի ազատության զրկում, խոշտանգում, անմարդկային կամ արժանապատվության նվաստացմող վերաբերմունք կամ պատիժ, պատանդ վերցնել և պատանդ վերցնել։ Միխեիլ Սինաձեն 2005 թվականից մինչև 2008 թվականի հոկտեմբերը եղել է Հարավային Օսիայի ներքին գործերի նախարարը։ Գոչմազովը ղեկավարում էր քնչական մեկուսարանը, իսկ Դավիթ Սանակովը, այսպես կոչված մարդու իրավունքների հարցերով, Հարավային Օսիայի նախագահի ներկայացուցիչ էր։ Հետաքննության պարզվել է, որ Ռուսաստանի Դաշնության զինված ուժերի գեներալ-մայոր Վլադիսլավ Բարիսովի ենթադրյալ դերը, որը միտումնավոր, նպաստել է որոշ հանցագործությունների կատարմանը։ Լրատվամիջոցների նկատմամբ բռնության գործով քննարկումները շարունակվում են։ Այսօրվա նիստում մեղադրվող կողմը կհարցաքննի մի քանի վկաների, նրանց թվում կլինի Թավարի հեռուստաալիքի լրագրող Դեա Մամիսելիշվիլին։ Հիշեցնենք, գործը քննարկվում է մի քանի դրվագներով։ Այս պայ համար այսքան, իսկ մենք կհանդիպենք ժամ 8-ին, մինչ այդ ժամը։